Խաղություն ձեզ սիրելի եղբայրներ քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Այսօր տոնական օր է, ուրախության օր է։ Մեր աչքերը տեսնում է Աստծո գործը, տեսնում ենք թե ինչպես Աստված հողի մեջից հանում այսքան զանազան պտուղներ, որ մարդ եթե իսկապես մտածի, շատ կզարմանա, թե ինչպես է նույն հողից այսքան սքանչելի, այսքան ասենք գեղեցիկ պտուղներ դուրս գալիս, նույն հողից։ Սա Աստծո հրամանն է եւ Աստծո օրենքն է, որ Աստված դրել է այս տիեզերական աշխարհի մեջ։ Սրտանց ասենք փառք ես Տեր։ Տեսնելով այս պտուղները մենք շնորհակալություն ենք հայտնում Աստծուն։ Ուրեմն այսօր նաև շնորհակալության օր է, որ մենք ամբողջ սրտով շնորհակալ լինենք այս ամենի համար, որ Տերը մեզ համար նվեր է տվել, պարգևել է։ Սիրելի եղբայրներ քույրեր, մեր հոգևոր շինության համար ես ուզում եմ կարդալ Գաղատացիս թղթի 6-րդ գլխի մի 2-3 համար։ Գաղատացիս 6-րդ գլուխ 7-րդ խոսքից եւ 1-2-3 համար էլ մի քիչ ավել։ Ուրեմն մի խաբվիկ ասված ծաղր չլար, վանսի ինչ որ մարդ կսերմանե, նույնը պիտի հնձե, ան որ իր մարմնին կսերմանե, այն մարմինեն ապականություն պիտի հնձե, ու ան որ հոգիեն կսերմանե, այն հոգիեն հավիտենական կյանք պիտի հնձե, բայց բարի գործել է չձանձրանաք, քանզի հարմար ժամանակին պիտի հնձեք, եթե չթուլանաք։ Ուստի քանի որ ժամանակը ձեռքերնից է, բարի քնենք ամենուն, նամանավանդ հավատքի ընտանիքներուն։ Ես կարդացի Գաղատացիս 6-րդ գլուխ 7-ից մինչև 11 խոսքերը։ Ուզում եմ կանգնել այս խոսքի վրա 8-րդ համարի վրա, որ ասում է. ինչ որ մարդ կսերմանե, նույնը պիտի հնձե։ Ան որ իր մարմինին կսերմանե, մարմինեն ապականություն պիտի հնձե, ու ան որ հոգին կսերմանե, այն հոգին հավիտենական կյանք պիտի հնձե։ Ուրեմն սիրելի եղբայրներ, սիրելի քույրեր, այս օրենքը, որ Աստված դրել է, սա օրենք է, ամբողջ տիեզերական տարածության մեջ օրենք է, ինչ որ սերմանես, ինչ որ ցանես, այն պիտի հնձես։ Սա օրենք է ոչ միայն նյութական աշխարհում, այլ օրենք է նաև հոգևոր աշխարհում։ Մենք տեսնում ենք սիրելիներս, որ տարբեր տեսակի պտուղներ կան։ Մենք չենք կարող խնձորի սերմը ցանել եւ խաղող հնձել։ Կամ չենք կարող, ասենք, նուրի սերմը ցանել եւ ցորեն հնձել։ Սա անհնարին բան է, որովհետեւ Աստված այդպես է դրել օրենքները, սիրելի եղբայրներ քույրեր։ Սա օրենք է թե ֆիզիկական աշխարհի համար եւ թե նյութական եւ թե հոգեվոր աշխարհի համար։ Աստծո խոսքը ասում է, որ ան որ իր մարմնին կսերմանե, այն մարմնին ապականություն պիտի հնձե, իսկ այն որ հոգին կսերմանե, հավիտենական կյանք պիտի հնձե։ Ինչ անշանակում մարմինից սերմանել։ Այսինքն մարմնավոր սերմեր ցանել։ Մարմնավոր, որ այդ սերմերի ցանելու արդյունքում, ինչպես ասում է 8-րդ գլխի մեջ Հռոմեացիս, մարմնավոր խորհուրդը մահ է, հոգևոր խորհուրդը կյանք եւ խաղաղություն։ Ուրեմն մարմնավոր սերմեր ցանելու արդյունքում, սիրելիներս, ապականություն է հնձում եւ վերջում հավիտենական մահը։ Բայց հոգևոր սերմեր ցանելու արդյունքը լինում է հոգևոր բաներ հնձելով եւ վերջում հավիտենական կյանքը։ Ասենք փառք ես Տեր ջան։ Դու օրենք ես դրել, անխախտ մի օրենք ես դրել, որ ոչ մեկը չի կարող այս օրենքը խախտել։ Եթե մեկը սիրելի եղբայրներ, նույնիսկ չհավատա այս օրենքին, եւ ասենք թե տիեզերական քողության օրենք գոյություն ունի, չէ, երկրի ձգում է, եւ ոչ միայն երկրի, այլ նաեւ տիեզերական քողության օրենքը վերաբերում է բոլոր մարմիններն իրար ձգում են։ Եթե մեկը անգամ չհավատա եւ թռնի, ասի, ես ոչ մի բան չեմ լինի, թռնես մի տեղից ոտքը պետք է կոտրի։ Ինչի համար, որովհետեւ
թրավ եւ ասենք այդպես երկիրը ձգեց եւ իրան վնաս պատճառեց, այդ ձգողության պատճառով ընկավ միտեղ եւ ոտքը կոտրեց։ Եթե նույնիսկ դու չես հավատում, քո չհավատալը չի նշանակում, որ այդ օրենքը չի կատարվում։ Նույնը սիրելի եղբայրներ քույրեր, եթե անգամ մենք չենք հավատում հոգեվոր կյանքի օրենքներին, մեր չհավատալը չի նշանակում, որ դա չի կատարվելու։ Անկախ քեզանից այդ օրենքները, ինչպես որ Աստված դրել է, անպայման պիտի կատարվի։ Ես հիմա ուզում եմ ասենք երկու տեղ կարդալ, ասենք թե ինչպես կատարվեց այդ օրենքը, օրինակ եթե վերցնենք, ասենք դատավորած առաջի գլխում, ուրեմն մի թագավոր կար, որի անունը Ադոնի Բեզեկ էր։ Երբ որ Հուդան, ասենք Հեսուի մահից հետո, երբ որ պետք է մտնեին, ասենք այդպես Քանանացուց վրա հարձակվելու համար, եւ Հուդան երբ որ մտավ, այդ թագավորը, այդ Ադոնի Բեզեկ թագավորը, շատ թագավորների, ասենք բռնել էր, եւ թե ոտքերի եւ թե ձեռքի ու ոտքերի մեծ մատերը կտրել էր, այսինքն բթերը կտրել էր։ Ուրեմն եւ այդ ինչ էր արել թագավորը։ Երբ որ Հուդան մտավ, այդ թագավորին բռնեց, Ադոնի Բեզեկը փախավ, բայց նրանք հետևին ինալով 6-րդ խոսքից եմ կարծում դատավորած։ Եվ Ադոնի Բեզեկ փախավ, բայց անոր հետևին ինալով զանիկա բռնեցին ու անոր ձեռքերուն ու ոտքերուն մեծ մատերը կտրեցին։ Եվ շարունակություն ասում, եւ Ադոնի Բեզեկ սա ձեռքերուն ու ոտքերուն մեծ մատերը կտրված 70 թագավորներ իմ սեղանից տակ ընկած փշնակները կժողվեին։ Ես ինչպես ըրի Աստված ալ ինձի այնպես հատուցում ըրավ, եւ զանիկա Երուսաղեմ տարին ու հոն մեռավ։ Ես ինչպես արեցի, Աստված էլ ինձ հետ նույնը արավ։ Այսինքն կատարվեց այդ օրենքը, որ դու ուրիշին արել ես, ցանել ես այդ ծերմերը եւ պիտի հնձես։ 70 թագավորի մեծ մատերը կտրել էր եւ ասմաց նրանք իմ սեղանից տակ փշրանքները կժողովեին, փշրանքներն էին հավաքում։ Թագավորները թագավորական գահի նստելու փոխարեն փշրանքներ էին ուրեմն վերցնում Ադոնի Բեզեկի ոտքերի տակ։ Եվ Աստված Ադոնի Բեզեկի գլուխը բերեց։ Եղբայրներ քույրեր, Սուրբ գրքի շատ օրինակներ կարելի է բերել։ Օրինակ Դավիթ թագավորը, երկրորդ թագավորաց 11-12-րդ գլուխներում, ես չեմ ուզում կարդալ այդ տեղը։ Դուք գիտեք, ասենք ինչպես երբ որ ինքը ասենք այդպես Ուրիային սպանեց եւ Բերսաբեի հետ եղավ եւ երեխա եղավ եւ մենք տեսնում ենք թե դրանից հետո ամիսներ հետո իր արածի պտուղը կերավ։ Եվ ուրեմն մենք տեսնում ենք թե Դավիթի հետագա կյանքը ինչ եղավ։ Եվ Դավիթը վերջում էլ ասենք այդպես մրսում էր ասենք եւ 70 տարեկան էր նա արդեն դարձել եւ Դավիթ թագավոր իր ամբողջ կյանքում այդ բանի պատճառով այդ իր արած մեղքի պտուղը կերավ։ Ագագ թագավորը դա ամաղեկացների թագավորն էր։ Առաջի թագավորած 15-րդ գլխի մեջ Սուրբ գրքից շատ օրինակներ կարելի է բերել, սիրելիներս։ Ես ուղղակի կարճ ասում եմ, որովհետև հիմնական միտքը սրա մեջ չի։ Ագագ թագավորը ուրեմն իսրայելացիներին բաներ արեց, սպանել էր եւ Իսրայելի ասենք պարտության պատճառ էր դարձել ամաղեկացներից։ Եվ հիմա Աստված ասեց Սավուղին, որ ուրեմն նրանց ամաղեկը զարկ եւ անոր բոլոր ունեցածը նզովացի պես բնաջինջարա։ Առաջի թագավորաց 15:3-ում։ Ու անոր չխնայես։ Բայց հետո երբ որ Աստծո օրհնությամբ Սամուելը Սավուղը զարկեց, Ագագ թագավորին բռնեց, բայց Ագագ թագավորին խնայեց։ Եվ խնայեց նաև այն գերոշխարներին, որոնք ասենք իրաց սրտին հաճելի էին։ Ու երբ որ մենք տեսնում ենք, որ երբ որ Ագագ թագավորը իրան արդեն լավ էր զգում, մտածում էր, որ վերջը իրան բան չեն սպանի, ու մենք տեսնում ենք, որ եկավ Սամուելը։ Եվ երբ որ Սավուղը բացատրեց, Սամուելը բացատրեց, որ ինքը ինչպես է Աստծո խոսքը մերժել,
նզովացի պես բնաջին չի արել, այլ շատերին ողջ ապահել, և Սավուղ ասեց, մեղ գործեցի տիրոջ առաջ, հիմա կաղաչեմ իմ հանցանքս ներե և ինձի հետ դարձրու, որպեսի տիրոջ երկրպագություն ունեմ։ 24 համարից, 15-րդ գլուխ, առաջի թագավորաց 24 համարից։ Եվ Սամուելը Սավուղ, ես քեզ հետ չեմ դառնալ, քանզի դու տիրոջ խոսքը մերժեցիր, Տերն ալ քեզ մերժեց, օրենքա, եթե դու տիրոջ խոսքը մերժում ես, Տերն ալ քեզ ա մերժում, որպեսզի Իսրայելի վրա թագավոր չլաս։ Եվ հետո թեպետ Սավուղը այստեղ թվում է թե զղջաց, բայց բոլոր դեպքերում Ագագ թագավորի հետ կատարվեց հետևյալը, որ եւ ետք ասма Սամուելը Սավ Ամաղեկի թագավոր Ագագը ինձի բերեք։ Եվ Ագագ քնքշությամբ բանոր մոտեցավ 32 համարից եմ կարդում, առաջի թագավորաց 15:32։ Անոր մոտեցավ եւ Ագագ Սավ անշուշտ մանվան դառնություն անցած է։ Բայց Սամուելը Սավ, ինչպես քո սուրդ կիները անզավակ թողեց, նույնպես ալ քո մայրդ կիներուն մեջ անզավակ մնա։ Եվ Սամուել գաղգաղայի մեջ տիրոջ արժև կտոր հրավ Ագագը։ Ուրեմն Ագագին չասեց, Ագագը երբ որ քնքշությամբ եկավ, Սամուել ինչ ասեց Ագագին, ինչպես քո սուրդ կիները անզավակ թողուց, նույնպես ալ քո մայրդ կիներուն մեջ անզավակ մնա։ Այսինքն Ագագի ցանածը Ագագը հնձեց եղբայրներ քուրեր։ Եվ շատ դեպքեր կարելի է նկարագրել, բայց սա չի, որ ես ուզում եմ ասել, որ մենք հավատանք, որ այո, Աստծո խոսքը ասում է, ինչ որ ցանում ես, պիտի ինձես։ Ժողովող 8-րդ գլուխ 11 խոսքի մեջ ասում է, որովհետև գեշ գործերի վճիռը շուտով չի կատարվում։ Դրա համար էլ մարդկանց որդիների սիրտը չարություն անելու փափակով լեցված է։ Գեշ գործերի վճիռը կատարվում է, բայց ոչ շուտով։ Հնարավոր է բավական երկար ժամանակ լի։ Օրինակ, երբ որ Սեմեին անիծեց բանին, Դավիթ թագավորին երբ որ անիծեց, այդ վճիռը 40 տարի հետո կատարվեց։ Երբ որ Դավիթը մեղ գործեց, բղծեց, ասենք, Բերսաբեին հետ եղավ, Ուրիային սպանեց, այդ վճիռը ամիսներ հետո կատարվեց։ Կարող է անմիջապես կատարվի վճիռը, այսինքն կարող է անմիջապես դու հնձես, կարող է երկար տարիներ հետո հնձես, բայց միևնույնն է պիտի հնձես, միևնույնն է այդ բանը պիտի կատարվի։ Շատ հնարավոր է որ հանկարծակի լինի ու դու չհասկանաս թե այս որտեղից եկավ, ինչ եղավ, մենք հիմա այդ համար է կարդանք։ Սիրելիներս, ինչպես որ այս օրենքը ճիշտ է նաև, ասենք, ան որ մարմնավոր կսերմանի, մարմնին պիտի հնձի, իսկ այն որ հոգևոր կսերմանի, հոգիին պիտի հնձի։ Ինչպես որ այս օրենքը ճիշտ է մարմնավոր սերմերի համար, եւ եթե դու չարություն ես ցանում, չարություն էլ հնձում ես, ապա այս օրենքը ճիշտ է նաև հոգևոր բաների համար։ Երբ որ դու բարի ես ցանում, անպայման բարի պիտի հնձես։ Ճիշտ է նաև այս դեպքում։ Օրինակ, բայց ինչպես են հնձում։ Հնձելու կանոնը ինչպես է։ Հնձելու կանոնը սա է, թե մեկը դու մի հատ ցանում ես 30, 60, 100 ես հնձում, չէ՞։ Օրինակ Իսահակը մի անգամ ցանեց 100 հապատիկը հնձեց։ Այդ հնձելու կանոնը ճիշտ է նաև հոգևոր կյանքում։ Դրա համար երբ որ մենք նայում ենք Աստծո խոսքը 6-րդ գլխում, Ղուկասի ավետարանի 6-րդ գլխում կարդում ենք, որ այսպես է ասում, որ լեփ լեցուն, գոքդ լեցուն պիտի հնձես։ Այսինքն դու կարող ես սերմեր ցանես, քիչ ցանես, բայց գոքդ լիքը հնձես։ Դու որ գնում ես ցանելու ոչ ես ակնկալում, որ 10 հատ ցորեն ես ցանել, 10 հատ էլ պինձես։ Այդ դեպքում չես ցանում։ Ակնկալում ես, երբ որ դու ցանում ես, լեցունությամբ պիտի հնձես։ Եվ դրա համար այսպես է ասում 6-րդ գլուխ 38 խոսքը Ղուկասի։ Տվեք ու ձեզի պիտի տրվի, աղեք չափով, կողված, ցնցված, լեփ լեցուն պիտի տրվի ձեր գոքը, քանզի այն չափով, որ դու կչափեք, ձեզի պիտի չափվի։ Ուրեմն լեփ լեցուն պիտի տրվի ձեր գոքը։ Դրա համար սիրելիներս, սրան մենք պետք է հավատանք, որ սա Աստծո օրենքն է, դրված է բոլոր դարերի համար, եւ նաեւ ինչ օրենք ա դրել, որ քանի դեռ այս երկիրը կա, քանի դեռ կա, գոյություն ունի, ապա այդ օրենքը դրած չի վերանա։ Դա կարդում ենք Ծննդոց գրքի մեջ 8-րդ գլուխ
եթե չեմ սխալվում 22 խոսքը։ Հիմա կարդանք Ծննդոց 8-րդ գլուխ 22 խոսքը։ Քանի որ երկիրը կմնա սերմ ու հունձք, ցուրտ ու տաքություն, ամառ ու ձմեռ, եւ ցորենք ու գիշեր պիտի չդադարին։ Այսինքն այս օրենքը ինչքանա ճիշտ, ժամանակ ինչքանա, այնքան ժամանակ, քանի որ այս երկիրը գոյություն ունի, այդքան ժամանակ այս օրենքը ճիշտ է, գոյություն ունի, եւ սա երբեք չի փոխվելու, քանի դեռ երկիրը կա։ Փառք Տիրոջը դրա համար, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հիմա դրա համար մենք տեսնում ենք, որ սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ուրեմն այս բաները, որ մենք քնձել ենք, ինչի արդյունք է սա։ Ինչի արդյունք այս պտուղները։ Այս պտուղները արդյունք են նրա համար, որ Աստված անձրև է տալիս։ Անձրված միջոցներ է տալիս, որ սերմերը աճեն։ Անձրև է տալիս, օրինակ Եգիպտոսում սիրելի եղբայրներ, քույրեր, ասենք Նեղոս գետը կար, մարդիկ ասենք ինչ-որ վեդրոներով լցնում էին կանալ էին սարքել, կանալի մեջ եւ կանալը տանում էր, ջրում էր։ Բայց հետարքիր է, որ Աստված Իսրայել ժողովրդին, երբ որ Եգիպտոսի երկրից հանեց, օրինաց 11-րդ գլխի մեջ մենք կարդում ենք, որ այսպես ասեց Իսրայել ժողովրդին, 11-րդ գլուխ, ուրեմն 10 համարից եմ կարդում։ Քանզի այն երկիրը, որ դուք պիտի մտնեք, ասենք Քանան երկիրը, զանիկա ժառանգելու համար Եգիպտոսի երկրին պես չի, ուր կե ելակ, ուր երբ սեմ կցանեիք, բանջարի պարտեզի պես, ոտքովը տանոր ջուր կտայիր։ Ոնց որ ոտքով ես ջուր տալիս, էլի ասենք բանջարի պարտեզին ման։ Շատ անգամ եկել է մենք առու աղե, ոտքով ասենք քողը ենյան ենք տարի, որ ջուրը են կողմ գնա։ Ասում այդ երկիրը, որ դու մտնելու ես, բանի նման չի, այդ Եգիպտոսի երկրան չի, այլ ձեր մտնելու է ժառանգելու երկիրը լեռներու, հովիտներու երկիրն է, երկնքի անձրևի ջրով է կջրվի։ Այնպեսի երկիրը զորքուտեր Աստվածդ կդարմանե, ու Տեր Աստվածդ աչքը տարվա սկզբին մինչև վերջը միշտ անոր վրա է։ Ուստի եթե ուշադրության մտի կնեք իմ պատվիրանքներս, որոնք այսօր ձեզի կպատվիրեմ, ու ձեր Տեր Աստվածը սիրեք եւ զանիկա ձեր բոլոր սրտով ու բոլոր հոգով պաշտեք, այն ատեն ձեր երկրին անձրևը, առաջին ու վերջին անձրևը իրենց ատենի պիտի տամ, եւ քո ցորենը դու գինիդ եւ քո յուղդ պիտի ժողվես։ Ցորենդ գինիդ եւ քո յուղդ պիտի ժողվես։ Հիմնական բերքը կարծես ցորենն էր, բանը յուղը, այսինքն զեյթունը, մասնինան, եւ բանը գինին, խաղողի բերքը։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, մենք այստեղ տեսնում ենք, որ Իսրայել ժողովուրդը ուրիշ մի տեսակ կանոնի էր բանում։ Նրանք, ասենք, նրանց պտուղները կախված էր անձրևից, բայց Եգիպտոսում այդպես չէր։ Իսկ անձրևը ինչ է խորհրդապատկերում, եղբայրներ, քույրեր։ Երբ որ նրանք ուրեմն ուշադրության մտիկ անեին, անձրևը առաջի ու վերջին անձրևը Աստված ժամանակներ էր տալու։ Իսկ անձրևի խորհուրդը ինչն է, եղբայրներ, քույրեր։ Անձրևը խորհրդապատկերում է հոգևոր իմաստով, դա Սուրբ Հոգու իշն է, Սուրբ Հոգին է խորհրդապատկերում։ Հիմա եթե անձրև լինի, հոգևոր պտուղներ կլինի։ Այսինքն եթե Սուրբ Հոգին իշնի մեր վրա, Սուրբ Հոգին զորացնի մեզ, Սուրբ Հոգին մեզ աճեցնի, մենք հոգևոր պտուղներ կտանք։ Իսկ եթե ոչ, եղբայրներ, քույրեր։ Դրա համար ամեն ինչ կախված անձրևից, ամեն ինչ կախված է ինչից, ամեն ինչ կախված է Սուրբ Հոգու իշնելուց։ Ինչի համար Աստված տալիս անձրևը։ Անձրևը տալիս է ինչի համար, պտուղի համար է, չէ տալիս, որ պտուղներ լինեն։ Անձրևը չի տալիս մեզ, Սուրբ Հոգին չի տալիս մեզ, որ մենք սուպեր հոգևորներ լինենք։ Ես իմին ձևի հրաշներ անենք, նշաններ անենք, սուպեր հոգևոր մարդիկ դառնանք։ Անձրևը տալիս է պտուղի համար։ Դրա համար Գագիկ եղբայրը որ նշեց, կարևորը ինչն է, կարևորը թե դու ինչ պտուղ ես բերում, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ։ Կարևորը քո պտուղն է։ Դու չես կարող ցանել մի բան, բայց ընձել մի ուրիշը։ Բայց երբ է եղբայրներ, քույրեր, այդ սուպեր հոգևոր լինելը, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք կարդում ենք, որ դա այդպես չի, այո, դու չես կարող հոգևոր մարդ լինել, եթե դու պտուղներ չունենաս։ Բայց հիմա ինչ պետք է մենք անենք, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ։ Մենք պետք է, որպեսզի բարի պտուղներ ունենանք, մենք պետք է ի սկզբանե
Մեր երեխաներին սովորեցնենք բարի բաներ։ Արաքած 22:6-ում ասում է, գրթե մանուկը իր ճամփան սկսած ատեն է, որպեսի մեծանա էլ չշեղվի նրանից։ Մանուկին հենց գրթի իր ճանապարհը սկսած ժամանակ է։ Պետք է որ մենք ի սկզբանե մանուկների սրտում ցանենք բարի սերմեր, որպեսի հետո բարի բաներ հնձենք։ Ինչ որ սերմանես եմ դիձես, շատ հետաքրքիր է մեր Դիմիտրի Բեսպալով եղբայրը մի հատ էսպիսի բան էր պատմել։ Ասում է ուրեմն մի հատ քահանա է լինում, ունենում է թութակներ։ Եվ միշտ ասենք քահանան, որ երգում է հոգևոր այդ երգերը, թութակները նույնը կրկնում են։ Եվ շատ հետաքրքիր է, որ ինքը մի անգամ մոռանում է թութակների թևերը պոկի, դե թևերը պոկում են, որ թութակները չթռնեն։ Մոռանում է պոկի եւ թութակները թռնում գնում են անտառ։ Մեկ էլ ասենք մեկ անտառում այդ կողքով ասնելուց լսում է բան, խորի երաշտության ձայն է լսում։ Ասում է այս անտառի մեջ, ասում է այս ինչ խոր է, այս ինչ բան է, բան։ Եվ հետո ինչ է նայում, տեսնում է, որ թութակները նույն ձևի հոգևոր երգ են երգում։ Շատ զարմանում է։ Այո, թութակները էդ էին սովորել, էդ էլ անում են։ Դրա համար սիրելի եղբայրներ քույրեր, ինչ որ մենք սովորացնենք, ինչ որ ցանենք երեխայի սրտում, այն էլ պիտի հնձենք։ Արաքած 10-5 խոսքում ասում է, ան որ ամառը կժողովե, ես ուղղակի կարդամ, այդքան լավ չհիշեցի անգիր, ան որ ամառը կժողով, խոհեմ տղա է, ան որ ամառը կժողով, խոհեմ տղա է, հունսքի ատեն քնացողը ամոթի պատճառ եղող տղա է, հունսքի ատեն քնացողը ամոթի պատճառ բերող տղա է։ Հիմա պատկերացրեք հնձելու ժամանակն է, խաղողը պետք է հավաքենք, դու գնացել ես քո տունը քնել ես, հասունացել է, բայց դու քո տունը քնել ես, ինչ կասեն ժողովուրդը քեզ, քո հոր համար դու ամոթ բերող մի տղա ես։ Մենք էլ եթե հունսքի ժամանակը չհավաքենք, չհնձենք, բերքը չհավաքենք, եղբայրներ քույրեր, մենք էլ մեր երկնային հորը համար ամոթ բերող տղա ենք։ Բայց ասեք, երբ այդ հունսքի ժամանակը, որ մենք չենք հավաքում։ Դրա համար ես ուզում եմ ձեզ հիշեցնել։ Ուրեմն 4-րդ գլուխը առակած ներողություն, Հովանու 4-րդ գլուխը, երբ որ Հիսուսը հանդիպեց Սամարացի կնոջ հետ, եւ Սամարացի աշակերտները գնացել էին, ուրեմն արը բաներ ուտելիք առնելու, բայց Հիսուսը մնացել էր եւ այդ ժամանակ Սամարացի կինը եկավ ջուր տանելու եւ Հիսուսը խոսեց Սամարացի կնոջ հետ։ Երբ որ աշակերտներ եկան եւ տեսան, որ Սամարացի կնոջ հետ խոսում է, զարմացան, ասեցին. «Ռաբի հասկեր», բայց Տեր ասեց. «Ես կերակուր ունեմ ուտելու, զոր դուք չգիտեք»։ Եվ իմ կերակուրը այն է, որ ես իմ հոր կամքը կատարեմ։ Ինչ որ իմ հայրը ուզում է, որպեսզի եւ անոր գործը կատարեմ։ Իմ կերակուրը սա է, որ ես իմ հոր կամքը կատարեմ եւ անոր գործը կատարեմ։ Եվ հետո ինչ ասեց 35-րդ գլխի համարից, 4-րդ գլուխ 35 համարից։ Չէ՞ որ դուք կսեք, թե տակավին 4 ամիս կա, որ հունսքի ատենը գա։ Այս ձեզի կսեմ, աչքերիդ վերցուցեք ու արտերուն նայեցեք, որ արդեն ճերմեկած ու հնձելու պատրաստ է։ Եվ ան որ կհնձե վարձ կառնե ու հավիտենական կյանքի համար պտուղ կժողվե, որպեսզի սերմանողն ու հնձողը մեկտեղ ուրախանան։ Ասում է դուք ասում եք դեռ 4 ամիս կա հնձելու համար, բայց ասում է մի հատ աշկերտ վերցրեք եւ 4 կողմը նայեցեք։ Տեսեք, ասենք, որ արդեն ճերմեկած է եւ հնձելու պատրաստ է։ Դուք ասում եք 4 ամիս կա, բայց հիմա դա հնձելու պատրաստ է։ Եղբայրներ քույրեր, Հիսուսը մնացել էր հնձելու համար, այդ Սամարացի կնոջ հետ զրուցելու եւ հավիտենական կյանքի խորհուրդը նրան հայտնելու համար։ Հիմա սիրելի եղբայրներ քույրեր, այսօր հնձելու ժամանակա թե հնձելու ժամանակ չի։ Ինչ կարծիք եք։ Հա? Շատերն ասում են, հələ չի եկել այդ ժամանակը, որ մենք գնանք հնձելու։ Ժամանակ դեռ կա։ 4 ամիս կա, 4 տարի կա, չգիտեմ, 40 տարի կա։ Բայց Տերը այդ կարծիքը չունի։ Աշակերտները ուրիշ կարծիք ունեին, բայց Հիսուսը ուրիշ կարծիք ուներ։ Ասավ դուք այդպես եք ասում, բայց այդպես չի։ Նայեցեք, տեսեք, որ արդեն ամեն բան սպիտակել հասունացել է։ Եղբայր կամ քույրիկ,
Այսօր նաև քո հնձելու ժամանակն է, որ դու բարի բաներ հնձես, որ դու նաև այդ մարդկանց աշակերտները պետք չբերեցին, բայց սամարացի կնոջ հետ խոսելով սամարացին գնաց, կինը գնաց եւ Սամարիա ասեց եւ բոլորը շատ եկան Հիսուսին ընդունեցին։ Այսօր դու պետք է պետք բերես քո կյանքում։ Դու մի ասա ժամանակը չի։ Դու մի ասա ես չեմ կարող։ Դու մի ասա, որովհետեւ եթե ամեն մեկը եղբայրներ քուրեր տարվա մեջ մեկ պետք բերի, պետքին իմաստով որ մարդուն բանանի, այդ իմաստով պետք Եթե ամեն մեկը իր մի տարվա մեջ մեկին վկայի Աստծո խոսքը եւ բերի եկեղեցի, ինչ կլինի եկեղեցին մի տարվա մեջ եկեղեցին կնապատվի։ Դամար Հիսուս ասեց, ես ձեզ դրեցի, որ դուք գնաք ու պտուղ բերեք ու ձեր պտուղը մնա։ Պտուղը կարելի է հասկանալ նաեւ սեր, խնդունջու, խաղաղություն, Սուրբ Հոգու պտուղները, բայց նաեւ սա էլ է պտուղ, երբ որ դու խոսում ես Աստծո խոսքը, ընդունում ես եւ մարդը գալիս է եկեղեցի։ Սիրելի ժողովուրդ, այո, ցանելու եւ հնձելու օրենքը միշտ է գործում։ Եվ ինչպես ես ասեցի սիրելիներս, հնարավոր է որ դու հնձես անսպասելի ձևով։ Անսպասելի, դու երբեք չսպասես, բայց հնձես քո ցանածը։ Այս կարդում եմ սիրելի եղբայրներ, Ամովսի մարգարեության 5-րդ գլուխ 9-րդ խոսքը։ Ամովսի մարգարեության 5-րդ գլուխ 9-րդ խոսքում մենք կարդում ենք հետեւյալ խոսքերը. Ուրեմն մի փոքր վերևից կարդամ. Փնտրեցեք Զանիկավոր բազմաստեղ ու հայ կշինեց 8-րդ համարից, ում անվան ստվեր առավոտյան լույսի կդարձնե, եւ ցորեկը գիշերվան պես կմթցնե, եւ ծովուն ջուրերը կկանչե ու զանոն երկրի երեսի վրա կթափե, անունը Եհովա է, որ զորավորի վրա հանկարծ կորուստ կբերե։ Ու կորուստը մինչև ամրոցը կհասնի, զորավորի վրա հանկարծ կորուստ կբերի։ Դու երբեք չես սպասում, բայց կորուստը կգա։ Ինչու՞։ Որովհետև ցանել ես այդպես։ Մենք չգիտենք հնձելու ժամանակը երբ է։ Ամեն ժամանակ հնարավոր որ հնձես։ Դու մի ասա դեռ 4 ամիս կա։ Ամեն ժամանակ հնարավոր է որ քո ցանածից հնձես, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ։ Դրա համար անսպասելի ձևով, այո, կարող է քո կյանքում տեղ ունենալ բաները։ Ուրեմն, եթե այսօր դու հիմա սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, դու հիմա ասենք կանգնած ես այն փաստի վրա, որ քեզ սպասում է, դու ցանել ես 6 սերմեր եւ սպասում է, որ դու պետք է հնձես այդ 6 սերմերի արդյունքը, դեռ հենց չես հնձել, ուրեմն ինչ անա դու։ Ուրեմն դու կարող ես փոխել կյանքի ընթացքը։ Աստծո խոսքը այդպես է ասում։ Եզեկիելի մարգարեության 18-րդ գլխի մեջ, Եզեկիելի մարգարեության 18-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալը, որ ասում է 21 խոսքից. Եվ եթե ամբարիշտ իր գործած բոլոր մեղքերեն դառնա, ու ին բոլոր օրենքները սպայի եւ իրավունք ու արդարությունն անիկա անշուշտ պիտի ապրի, պիտի չմեռնի։ Նրան սպասում էր մեռնել, այդ ամբարիշտին, որ մերժել էր Աստծո օրենքները, բայց Աստված ժամանակ է տալիս։ Դրա համար ցանելու եւ հնձելու օրենք անմիջապես չի կատարվում։ Դու ցանեցիր, վաղը հնձում ես։ Ժամանակ է տալիս Աստված, որ քո ցանածը հնձես, դրա համար ժամանակ է պետք։ Դրա համար Աստված նաեւ ժամանակ է տալիս հոգեվոր կյանքում, որ ասում է, եթե ամբարիշտը իր գործած բոլոր մեղքերեն դառնա, ու ին բոլոր օրենքները սպահի, իրավունք ու արդարությունն է, անիկա անշուշտ պիտի ապրի, պիտի չմեռնի։ Անոր երած բոլոր հանցանքները իրեն դեմ պիտի չհիշվին, հապանիկա երած արդարությունով պիտի ապրի։ Փառք Տիրոջը, խաչի վրայի ավազակը ջնջվեց, խաչի վրայի ավազակի բոլոր մեղքերը անցյալի ջնջվեց, եւ Հիսուսն ասեց, այսօր դու ինձ հետ դրախտում կլինես։ Եթե հիմա սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, քեզ սպասում է վատ ապագա, դու կարող ես փոխել քո կյանքը։ Դու կարող ես փոխել քո ապագան։ Երբ որ այսօր քո այն սերմերը, որ դու ցանես, ջնջես դա, փոխես քո կյանքը, Աստծուն դառնաս, խնդրես Տիրոջը, Տերը թույլ չի տա եղբայրներ քույրեր, որ այդ բանը կատարվի քո կյանքում։ Խաչի վրա ավազակի նման կասի քեզ, այսօր դու ինձ հետ դրախտում կլինես։ Ուրեմն սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, դու կարող ես փոխել քո ապագան։ Եթե քո ապագան մութն է, վատն է, դու մտածում ես, որ շատ մութ ապագա ունես,
Հիշիր, Աստված կարող է այդ քո մութ ապագան լույսի դարձնել, խավարը կարող է իր լույս դարձնել։ Ուրեմն, սիրելի եղբայրներ, քույրեր, շատ հետաքրքիր է, որ այս հնձելու մեջ Աստված նաև մի հետաքրքիր օրենք էլ է դրել։ Օրինաց 24-րդ գլուխ 19-րդ խոսքում կարդում ենք, Օրինաց 24-րդ գլուխ 19-րդ խոսքում կարդում ենք, որ Տերը ինչպես է հոգատար լինում որբերի, որբևայիների նկատմամբ, այս անգամ այս հնձելու օրենքում։ Օրինաց 24-րդ գլուխ 19 խոսքը։ Տեսեք ինչ ասում։ Երբ քու արտիդ մեջ հունցքը թնձես, ու արտին մեջ որամ է մորացված լաս, որա գիտեք ինչ է, չէ, խուրց։ Առաջ մանգաղով էին հնձում, խուրց էին կապում էին խուրցը եւ այդպես հավաքում էին։ Ասում եթե քու արտի մեջ հունձը թնձես եւ մի հանկարծ մի որա, մի խուրց մորացած լես, զանիկա առնելու համար ետ չդառնաս։ Հետ չդառնաս, որ այդ մորացած խուրցը վերցնես։ Անիկա օտարականին, որփին ու որփվանին թողլա, որպեսզի քու Տեր Աստվածը քու ձեռքերուդ ամեն գործին մեջ քեզ օրհնե։ Ինչ հետաքրքիր է եղբայրներ քույր, Աստված ինչքան է հոգատար որփի որփեվայրերի նկատմամբ։ Գնաց չգնաս այդ մոռացված որան նորից վերցնես։ Եվ շարունակության մեջ ասում է. «Դիթենի թոթվել այդ ետքը վրան մնացած ոստերը չփնտրես», այսինքն եթե ձիթենին ասենք տպես տալիս կամ հավաքում ես, բոլորը չհավաքես, թողես նրա վրա սեր բաներ, պտուղներ, օտարականի համար, որփի համար, որփեվայրին թողլա։ Եվ քո այգիդ խաղողը ժողովել, ետքը ճռակախ չնես, անիկա օտարականի որփին ու որփեվայրին թողլա։ Եվ միտքը բեր, որ Եգիպտոսի երկրի մեջ ծառա էր, անոր համար ես քեզ կպատվիրեմ, որ այս բանը անես։ Փառք Տիրոջի եղբայրներ քույրեր, Աստված հոգատար է բոլորի նկատմամբ։ Թող Տիրոջ անունը փառավորվի եղբայրներ քույրեր, մի բան էլ կասեմ եւ մենք կաղոթենք։ Տեսեք եղբայրներ քույրեր, երբ որ մենք նայում ենք Մատթեոս 25-րդ գլխում, մենք տեսնում ենք այդ ուրեմն տաղանդների առակի մեջ, որ Տերը տվեց մեկին 5 տաղանդ, մյուսին 2 տաղանդ, մյուսին 1 տաղանդ։ Եվ ասեց բանեցրեք շահով, որպեսի ես կամ եւ շահով հետ առնեմ։ Մենք տեսնում ենք, որ 5 տաղանդ ունեցողը դրեց գործի մեջ եւ 5 էլ շահեց։ Եվ Տերը երբ որ եկավ, ասեց. Տեր դու ինձ 5 տաղանդ տվիր, ահա 5-ն էլ շահել եմ։ Տերը նրան ասեց. ապրես բարի եւ հավատարիմ ծառա, մտիր քո Տիրոջ ուրախության մեջ։ Նույնը 2 տաղանդ ունեցող 2-ս էլ շահել էր։ Տերը նրան նորից նույն բանն ասեց. ապրես բարի եւ հավատարիմ ծառա, որ դու 2 տաղանդ քեզ տվել է, 2-ն էլ շահել ես, մտիր քո Տիրոջ ուրախության մեջ։ Այսինքն այս 2-ն էլ 100%-ով էին շահ բերել։ Բայց այն մեկը, որ 1 տաղանդ ուներ, տարե պահել էր եւ ոչինչ չէր շահե։ Ու երբ որ Տերը եկավ, ինչ ասեց։ Ասում ես գիտեի, որ դու խիստ մարդ ես, չցանած տեղի թնձում ես, չդրած տեղից ժողվում ես։ Եվ դրա համար տարապահեցի տաղանդը, եւ հիմա ահա այդ տաղանդը ինչ որ տվել ես ինձի։ Բայց ինչ ասեց Տերը։ Տերը 26 խոսքում, Մատթեոս 25-26-ում. Չար եւ ծույլ ծառա, գիտեի, որ չսերմանած տեղես կընձեմ ու չանած տեղես կժողովեմ։ Ուրեմն պետք էր քեզի, որ իմ ստակս ձեղանավորներուն տայր, որպեսզի եկած ատենս շահով առնեի։ Արտարեք ատկե տաղանդը ատոր տաղանդը 10 տաղանդ ունեցողին տվեք։ Մասի ամեն ունեցողին պիտի տրվի եւ պիտի ավելանա, եւ չունեցողին ունեցածն ալանքեն պիտի առնվի։ Հետարքիր ասելներս, այս մեկը ընդամենը 1 տաղանդ ուներ։ Բայց այդ 1 տաղանդ ունեցողը ոչինչ չէր արել, տարե պահել էր, իր գործով էր զբաղվել։ Չէր մտածել Տիրոջը շահույթ բերելու համար։ Մտածել էր, ինչ պիտի անեմ այս մի տաղանդով։ Մեզանից շատերը ունեն 1 տաղանդ, եղբայրներ քույրեր, եւ մտածում են, որ ինչ պիտի անեմ, ես շատ քիչ ես փոքր հոգեվոր մարդ եմ, ես ասենք շատ քիչ եմ, եւ ասենք ինձանից լավ հոգեվոր մարդիկ կան, նրանք պիտի պտուղներ բերեն։ Բայց Տերը այդպես չի նայում։ Տերը նայում է, նաև 1 տաղանդ ունեցողից է պահանջում։
ամենավտանգավոր վիճակը մեկ տաղանդ ունեցողն է, որ մտածում է ես ոչինչ չունեմ, բայց դու ունես։ Եթե դու Աստծո զավակն ես, Աստծո ծառան ես, Աստված քեզ տաղանդ է տվել։ Մի տար այդ տաղանդը եւ պահի, դա գործի մեջ դիր, որը որ Տերը կգա շահով առնի, եթե ոչ քեզ կասի չար եւ ծույլ ծառա։ Դու գիտեր, որ սերմանած տեղից ցնձեմ, չդրած տեղից գժում, չէիր կարող տայր սեղանավորներն, օրինակ, չէիր կարող տա ասենք դնել բանկը, որ տոկոսով օրինակի համար եմ ասում, որ տոկոսով ետ առնեի, այդ էլ հոգարա իր անեիր։ Բայց որևէտև այս մեկ տաղանդ ունեցողը իր համար կարևոր չէր, իր տիրոջ համար շահույթ բերելը, կարևոր է, որ ինքը շահույթ ստանար։ Թող Աստված օրհնի, եթե դու հիմա մեկ տաղանդ ունես, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, մի մտածիր, որ դու ոչինչ անել չես կարող, Աստված քեզանից էլ է պահանջելու։ Պահանջելու է, թե այդ մեկ տաղանդը ինչ ես անելու։ Դու ցանել ես այդ մեկ տաղանդը, պտուղ բերել ես, մեկ տաղանդի չափով պտուղ բերել ես, թե ոչ։ Թող Աստված օգնի, որպեսզի մենք այսօր մտածենք այս մասին, խորհենք այս մասին, եւ եթե դու հիմա Աստծո զավակ ես, մտածիր, որ քո կյանքդ կարող ես փոխել, ապագան կարող ես փոխել, եթե դու գտնում ես սխալ ճանապարհի վրա, մարմնավոր բաներ ես ցանում, հիշիր, որ մարմնավոր պիտի հնձես եւ վերջում մահը պիտի հնձես, հավիտենական մահ, բայց կանգ առ, Աստված ողորմած Աստված է, եթե դու կանգնես եւ փոխես քո կյանքդ, քո պտուղն էլ կփոխվի, թող Տիրոջ անունը փառավորվի, սրտանց ասենք փառքեստեր, այո, ինչ որ ցանենք, նա պիտի հնձենք, այսօր կհնձենք, վաղը կհնձենք, ես չգիտեմ երբ, բայց ամենս էլ պիտի հնձենք հարմար ժամանակին, եթե չթուլանանք բարի սերմերի մասին ախոս, կանգնենք աղոթքի։